Բարև, բարև հայրջան, բարի գալուստ Gaming Time Alik. Այսօր խաղում ենք Մահվան Կանյոն BMG Drive խաղում, բայց մինչև սկսելը ասեմ մի լավ նորություն, ավելի ճիշտ ոչ թե նորություն, համ նորություն, համ անակնկալ. Ուղիղ մեկ շաբաթ այսօրվանից սկսած Alik-ում լինելու է ամեն օր BMG Drive-ի վիդեոներ։ Այսինքն, այսօրվանից սկսվում է Alik-ում BMG Drive խաղի շաբաթ։ Ամենաշխատանքային օր ժամը 15:00, իսկ շաբաթ կիրակի 12:00 Alik-ում կլինի BMG Drive-ից տարբեր նոր ու հետաքրքիր վիդեոներ։ Բացի շաբաթօրվանից, որովհետև շաբաթօրը ձեզ սպասվում է ուրիշ անակնկալ ու երևի ավելի շատ ձեր դուրը կգա այդ երկրորդ անակնկալը, շաբաթօրը 12:00 Alik-ում կլինի The Long Drive խաղից վիդեո, բայց հասարակ վիդեո չէ ժողովուրդ, այնտեղ ձեզ սպասվում է այդ վիդեոյում շատ-շատ մեծ անակնկալ։ Եթե ուզում եք սենց շաբաթներ էլի լինեն Alik-ում, ապա բաժանորդագրվեք Alik-ին, հավանեք վիդեոները ամեն օր, ամեն օրվա այդ վիդեոները տարածեք ու գրեք լիքը կոմենտարիաներ ժողովուրդ։ Դե ինչ ժողովուրդ ջան, սկսենք այսօրվա վիդեոն BMG Drive-ի, այսօր կլինի Մահվան Կանյոն, սենց երկու հատ վիդեո արդեն եղել է, այս Մահվան Կանյոնից սա երրորդ մասն է արդեն, ու ոնց տենում եք, ավտոները արդեն պատրաստ են, այս շարքով սիրուն կանգնած մեկը մյուսից լավ, մեկը մյուսից հետաքրքիր ու արագ գնացող մեքենաներ, Audi RS3, ծանոթանանք մի հատ, Audi RS3, BMW M3 Universal, եթե չեմ սխալվում, էսի Touring-ա կոչվում, Hyundai Veloster, ինքը այդքան էլ դեռ ծառա գնացող ավտո չի, բայց նոր մեքենա է, Mercedes C63S Coupe ու Brabus տարբերակը, Brabus-ի Tuning-ը, Nissan GT-R իհարկե ու հատուկ ինչ-որ գոնչնի Versa-ը, ինքը շատ արագ է գնում, պետք է որ այս Մահվան Կանյոնը թռնի, Opel Astra, որը որ ինքը ինչքան գիտեմ էլեկտրական է, վատը չի, տեսքը շատ լավն է, բայց շատ արագ չի գնում, իհարկե Toyota Supra, բայց նոր Supra-ն, Mercedes CLS63, էլի Brabus տարբերակը, եւ այս Gesh, մի քիչ կներեք ովքեր որ սիրում են այս ավտոն, Urod BMW-ն, որը ընդհանրապես BMW-ի նման չի, նայեք, սա կորցրել են ես BMW-ի ֆարերը, որ ինքը ֆարերի համար էր տենց սիրուն, էլ չկա, 7-րդ սերիա, այս էլ է ինչ-որ էլեկտրական, ու ովքեր որ տեղյակ չեն, թե Մահվան Կանյոնը իրանից ինչ է ներկայացնում, ասեմ ժողովուրդ, այս հենց ընդեղից գալու ենք, ուս այստեղից, հլ նայեք ժողովուրդ, ես ինչ վախենալու տեղը, ստեղից սենց փորձենք թռնենք այստեղ, կապ չունի, ստեղ կջարդվենք, թե ինչ կլինենք, կարևորը թռնենք անցնենք, որը որ այս մեքենաներից շատերը մեծ մասը չեն կարա թռնեն, եթե ոչ բոլորը, տենանք ժողովուրդ ջան, առաջի ավտոն է Audi RS3-ն, որ փորձելու ենք, հրաշք ավտո, տենանք կթռնի թե չէ, այստեղ շատ արագ գնացող ավտոն են պետք, այս ավտոն արագ է գնում, բայց ինձ թվում է չի հերիքի արագությունը, գնացինք ժողովուրդ, իսկ դուք չենք մոռանում բաժանորդագրվել Alik-ին, հավանել վիդեոն, տարածել ու գրել կոմենտարիաներ, այսպիսով մենք բացում ենք BMG Drive-ի այս վիդեով, BMG Drive-ի շաբաթը Gaming Time Alik-ում, չթերավ էսի, չթերավ ժողովուրդ, ճիշտ է արագ էր գնում 240 մոտավորապես, բայց չթերավ, օպա, լստեղ նայեք ժողովուրդ, միած տեղ նայեք էլի, ընգանք ներքև, լվոնց ջարդվեց, դե իհարկե ողջ մնալու հավանականությունը ոչ թե 0%, այլ մինուս 100%, իհարկե էտի կատակով, որտև տենց բան չի լինում մինուս 100%, ողջ մնալու հավանականությունը, գնանք տենանք թե ոնց ա թռնում, օպա, ոնց հանգնում ներքև ջարդվելով, վառվեց, դե վառվելուց հետո էլ ջուրը կընկնի կհանգի, սենց բան է ժողովուրդ, այս Audi RS3-ը, չկարողացավ թռնի, իհարկե ինքը հրաշք ավտո է, հաջորդ մեքենան մենք պետքա փորձենք, հերթով պետքա գնանք, BMW M3 Touring-ը, այսենց պիկապ եմ ասում, ունիվերսալ տարբերակը, խիչի միանում, այս ավտոյն ինչ եղավ, այդ վերականգնում ենք, սյո ժողովուրդ, գնացինք, տենանք եսի կթռնի թե չէ,
Սրա ձենը մի քիչ բարձր է, ես բարձր կխոսամ, որ իմ ձենը լսվի, կամ կիջացնեմ ավտոյի ձենը մոնտաժ անելուց, չէ ժողովուրդ չթռավ, RS3-ը 240 արագություններ բացել ու չթռավ, էսի, դաժե 200-ի չձգեց. Բայց պետք է անցներ 200, ինքը M3-ը երևի մոդելն է մի քիչ վատ սարկած. Օպա, ավտոյի կեսը կորավ ժողովուրդ, չկա ավտոյի կեսը, լնայիք. Նու կորավ, որնա մտավ մեջ. Ուֆ, մետ ես ջարդվելու պահերը միջևաշ պետք է նայինք լրիվ ես լրիվ ավտոների. Մի քիչ արագացնենք այսքան տեղը. Օպա, լես ինչ ձև ջարդվեց ժողովուրդ. Ես էլ չկարացավ թռնի, ուր Audi RS3-ը չի երևում. Սրա կտորը ինչ-որ շիթը գնաց ընդ է, Audi RS3-ը չի երևում, ոնց որ տարածքում. Մի քիչ հեռու անգել երևի. Թե այն ինչ հանդեղ երևում, կարող է հետը, լավ գնացինք կապ չունի. Գնացինք ժողովուրդ. Ես էր ընդ է երևում, չէ։ Լավ, հաջորդ ավտոն, Hyundai Veloster. Անհնարավոր թռնի ինքը, եթե մոդելը իհարկե եսի մինչ արագ չեն սարքե, իրական ավտոն որ վերցնենք, ինքը անհնար աստեղ թռնի. Բայց փորձենք, ժողովուրդ ջան, փորձենք տենանք. 100-ը անցավ, վատ չի, այս ավտոյի համար վատ չի, 200-ը որ անցնի, M3-ից արագ է գնում, 200-ը անցավ, իհարկե M3-ի մոդելն էր սխալ սարքած ուղակի, բայց ես չթռավ ժողովուրդ, հաստատ 100%, ես սկզբից էլ էի ասել. Դա անդաղացնում ենք, որ ես ջարդվելու պահը, մի քիչ մի վարկյան. Նայեք հիմա ոնց է տափականում. Օպա, թուղթ դառավ ուղակի, ճմրթաց թուղթ. Գնացինք ներքև, մի քիչ արագացնում ենք. Ասեմ, որ առավոտը ժամը 7-ն է հիմա ու ես 7-ին զարթնել եմ, որ ձեր համար վիդեո նկարեմ ժողովուրդ։ Ու էդ էլ եկեք գնահատենք, բաժանորդագրվենք ալիքին, հավանենք վիդեոն ու տարածենք։ Կոմենտարիաների մասին չենք մոռանում, գրեք ձեր ուզած ավտոները, որ հաջորդ մասում փորձեմ։ Ես էլ չթռավ ու եկավ ուղիղ BMW-ի կողքին, BMW M3-ի կողքին ընկավ։ Audi RS3-ը չգիտեմ ուր է գնացել, թե ինչ չի երևում։ Հաջորդը Mercedes-ն է, արա ես ինչ արեցի, հերթով պետք է գնանք, Mercedes, էսի չգիտեմ կթռնի թե չէ, ես սրա վրա ինչքան գիտեմ 6-անոց մատորը, Brabus-ի, Brabus տարբերակն է, փորձենք, սրա ձենն էլ է բարձր լինելու, հլը նայք ոնց է ճղում իրան մեջտեղից, հլ ինչ հզորություն է, 200-ը անցանք արդեն, հնարավոր է էսի թռնի ժողովուրդ, էսի կթռնի, 285, 288, 290, թռավ ժողովուրդ, թռավ, թռավ, իհարկե թռավ, չէր կարա էսի չթռներ, հնենց մատորը դրած, որ իհարկե ստեղ լավ ջարդվեց, առանց դրա չէր լինի, բայց թռավ կարևորը, ու լավ թռավ, ստեղ էլ տենանք ոնց է պտտվում, ոնց է ջարդվում, Օպա, գնա, մի քիչ արագացնում ենք. Իհարկե ժողովուրդ շատ լավ թռիչք էր, թռավ, ես եթե չթռներ, չգիտեմ, այի չէր կարա չթռներ էլի. Նու եթե մոդելը սխալ սարքած լինեի, չէր թռնի իհարկե. Բայց մենք խոսում ենք իրական մեքենայի մասին. Թռավ. Պետքա որ ժողովուրդ ջան, Մերսեդեսը թռավ, C63S կուպեն, Brabus տարբերակը իհարկե, որը շատ հզոր է. Nissan GT-R, որը այս կոնկրետ այս մոդելը շատ հզոր է, ինքը հատուկ տարբերակ է, հատուկ սարքած, ուղղակի բագ ունի, ձեն չունի այս ավտոին, բայց էսի, եթե չեմ սխալվում, են Mercedes-ից արագ է գնում, կոնկրետ այս տարբերակը, ու էսի ավելի շատ պետք է թռնի, արդեն 300 ժողովուրդ, լնայք, 330, 340, արա 350 անցավ, իհարկե հրաշք, լնայք ինչ ուր գնացինք հասանք, Մերսեդեսին անցանք որտեղ որ ինքն էր ընկել, իհարկե ստեղ չհասցրինք դանդաղացնենք, դանդաղացնում ենք հիմա, ուշ չի, սենց թռիչք ժողովուրդ, սենց հեռու թռնել,
սենց արագություն, դանդաղացնում ենք էլի, վարվեց վերջում, արագացնում ենք ու այդ խփելու պայլը դանդաղացնում, ջարդվելու. Հրաշք, հրաշք ավտո, իհարկե գլուխ ուտելու ավտո, իհարկե ավերայի բուն ավտո, շարի բուն ավտո, բայց ավտո ինքը, մեծատառով ավտո ու հատուկ տարբերակն էր երևի, ինչ-որ հրզորացրած, դրա համար սենց հեռու թռավ. Այսինքն այսօր ունենք երկու հաղթող, դեռ Mercedes C63 S Coupe Brabus-ը ու Nissan GT-R-ն հատուկ տարբերակը, որի անունը չգիտեմ թե ինչ տարբերակա, Opel Astra նոր մեքենայա ինքը, խոդի չի ինգնում, չի միանում մատորը, միած սենց ենք անում. Ա, սյո, գնաց ժողովուրդ, ինչ-որ մի բան լեն չէր, բայց էսի հաստատ չի դռնի. Մեկ ու կես, սրա մատորը մեկ ու կեսա, ու ոնց որ էլեկտրական ան, ու էլեկտրականներին է տենց ծավալով չի, բայց մեկ ու կեսի համարժեք հզորություն ունի. Չէ, 150-100% չթռավ, ես գիտեի, որ չի էլ թռնելու, բայց դե էսը պետք է փորձենք, նոր ավտոր ժողովուրդ. Իմ մոտ, այս ավտով մի վիդեո եմ ընդամենը արը, ընդհանրապես թե ինչ ավտով որ տենում եք, մեծ մասը, այս ավտոներից մեծ մասով մի վիդեո եմ արել, որը կարող եք գտնել ալիքում, ու ապշե լավ չթրավեսի, ուվ, լավ ջարդվեց, բայց, ու մնաց տեղ, ջուրը չնգավ, վելոստերը ավելի լավ թրավ, իհարկե վելոստերը դե մի քիչ ավելի հզոր էր, ու եկավ ստեղ ընկավ, մնաց ջուրն էլ չնգավ, գնացինք, հաջորդը, մնացին 3 ավտոներ ժողովուրդ, հաջորդը, Toyota, Supra, իհարկե նոր Supra-ն, գնացինք, տենանք եսի կթռնի, թե չէ, պետք է որ թռնի, բայց չգիտեմ, տենանք ինչ հզորության տեր ավտոյա, 200 համարյա, 200 անցանք չթռանք ժողովուրդ, Audi RS3-ը ավելի լավ էր, ավելի արագ էր գնում, չթռանք 100%, 224 ու չթռանք, ուղղակի չթռանք, ստե դանդաղացնում ենք, ես ջարդվելու պահը տենանք, չէ ժողովուրդ ջան, այս ավտով չստացվեց, բայց այս ավտոն պետք է որ հզոր լիներ, խիս ենց որ, գնացինք, դանդաղացնում ենք էլի, օպա, արա Audi RS3-ի կտորները ստեղը, մասերը մնացե, ու չնգավ ջուր, ես էլ չնգավ, վարվես, տենց կվարվի կգնա ժողովուրդ, դեռ ունենք երկու հաղթող, Mercedes C63 S-ը, Brabus-ն ու Nissan GT-R-ը, պետք է որ այս էլ հաղթի, սա Mercedes CLS63-ն է, ու էլի Brabus տարբերակը շատ հզոր մատոր ունի, C63-ից ավելի հզոր ա ոնց որ, ու էսի պետք է որ թռնի, եթե էսի չթռա, ուրեմն սյո, Mercedes-ը աչքիցս կգնի, ենի ավելի արագ էր, հա, չէ, էսի ավելի արագ էր, 260, թռավ ժողովուրդ, ոնց որ, թռավ, իհարկե թռավ, ու ավելի քիչ ջարդվեց, քանց են մի Mercedes-ը, օպա, չէ, ավելի լավ վիճակում աստե ասենք մեջը, որ մարդը լիներ նստած, ողջ կմնար հաստատ, նու 90%-ով, մեջը վապշը բան չի եղը, նայք, այստեղ արդեն այսի պտի չլներ, այդի որ չլներ հաստատ ողջ կմնար այն մեջի մարդիկ, ուրեմն ինչ ժողովուրդ, ունենք երեք հաղթող, երկու Mercedes ու մի հատ Nissan GT-R, մնաց ես BMW, 7-որ սերան էլեկտրական ավտո, ինքը շատ գեշ ավտո, փորձենք, ճիշտա չի թռնի, ինչ 90 արա, հլնայք ոնց է արագություն հելում 100 մի անգամից, 130, մի բան են չի ես ավտոյի հետ, 165, ու էլ առաջ չի գնում, 165-ից չի անցնում, ավելի վատ իշտում է ներքև, 160, իհարկե չթռավ, ու ես չէ էլ թռնելու, ես ընդհանրապես հույս չունեի, որ կթռնի,
Գնացինք կոնը ջարդվելը տենանք, շողորդ հելը որ չպոխեք վիդյոն, որովհետև հաղթող մեկյաներով պետք է հակարակ էլ թրնենք, այսինքն են իրեկ ավտոյով, պետք է հակարակ թրնենք, այս կողմից մյուս կողմ, այս էլ սեն ժողորդ, 8-9 ավտո փորձեցինք, ունենք 3 հաղթող, հիմա այդ 3 հաղթողներին վերականգնում ենք ու այս կոմից ենք փորձում, արես ինչ արեցի, ու այս կոմից ենք փորձում թռնենք, հակառակ կողմից, մի հատ գնում ենք ընդ դնենք այս ավտոն, ոստեղ էլի բաներ կան թռնելու տեղեր, այդ դրանք էլ կփորձենք հետո, եկեք այստեղ դնենք, որ լավ արագություն հասցնի հավաքի, այդ 3 հաղթող ավտոներով փորձում ենք հակառակ թռնենք, ժողովուրդ. Ես սենց ենք անում, հաջորդը մի հատ վերականգնում ենք իրեք իրար հետ, իրար կողքի կանգնեցնում ենք, արա անցանք, արա էլի սենց արեցի, սխալ արեցի ժողովուրդ, լավ ոչինչ, կգնանք սենց. Այս ընթացքում ժողովուրդ միջև ես 3 ավտոն վերականգնեմ, բաժանորդագրվեք ալիքին, հավանեք վիդյոն տարածեք ու գրեք կոմենտարիաներում, թե ինչ ավտո կուզեք, որ փորձենք, կապ չունի ինչ ավտո եք ուզում, թե ստեղ շատ է հեռու, շատ հզոր ավտոներ են պետք, թե կուզ այ 06 որ ուզում եք, գրեք, փորձենք, ստեղ անպայման չի թռնեն սա ավտոները, անպայման են պարտադիրը ու հետաքրքիրը ջարդվելը ավելի շատ. Մյուս ավտոն վերականգնում ենք, մյուսը հիշենք հենց ստեղ տեղում վերականգնենք, պրոստը շուր եկացած վերականգնվեց, սենց ենք անում, գնում ենք քշելով այն նրանց մոտ, ուր են, արա, օպա, կանգնի, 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 չխպես, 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 լնայք ոնց մտավ ժողովուրդ, մտանք ավելի ճիշտ, ինքը իրան չգնաց էլի, ես էի ռուլին, լավ, ստե մի հատ վերականգնում ենք, շատ հզորը, շատ, շատ հզոր մատոր ունի, դե բրաբուսը, բա ինչ էիք ուզում, մի հատ անջատում ենք, որ չխանգարեն. Գնացինք ժողովուրդ, առաջինը այս մի մերսեդեսով ենք փորձում, հակառակը ավելի դժվար է, որովհետև ոնց որ ներքևի այստեղ մի քիչ ցածր է, ներքևից վերև ենք թռնելու, տենակ կստացվի թե չէ, չէ երևի, չէ ժողովուրդ, չստացվեց, նախ արագություն չկարացավ նորմալ հավաքի ու մատորը ջարդվեց արդեն, ու երկրորդը էնի շատ է բարձր ու չստացվեց, երևի ոչ մեկ չի թռնում, ստե սամալոտապետ, որ կարանեք թռնենք, օ, ուղիղ ներքև ժողովուրդ, ուղիղ ներքև, գնացինք արագացնում ենք, ստե դանդաղացնում, սյո ժողովուրդ, միատ էլ ջրի մեջ չըպ, գնացինք մյուսը, Nissan GT-R, ես էլ չի թռնի ինձ թվում է, չնայած էսի մի քիչ սամալոտի նման հեռու էր թռնում ու վերև էր բարձանում, փորձենք, տեղն էլ է ոնց որ մի քիչ կարճ արագություն հավաքելու համար, 252, չէ ժողովուրդ, չթռավ, չթռավ, ու ոչ մեկ չի թռնի, ստե բարձր այս տեղը, մի հատ ջարդվելը տենանք, ուֆ, դզեց, իհարկե ինչ որտեղ տհաճ բանը ասենց որ նայում ես ոնց են ջարդվում, բայց շատ հետաքրքիր է, ու տհաճ են բանով, որ ափսոսդ գալիս այս ավտոներից, ափսոսում ես, ես է փորձենք, չնայած գիտենք որ չի թռնի, պրոստը ջարդենք մի հատ էլի, սաղ ջարդվեցին էսի, չէ խիպտի չջարդվի ես, ինքը ով ա որ չջարդվի, ինչով ավել կամ պակաս մնացածներից, հզորությամբ օրինակ, ինչի չէ, չէ ժողովուրդ, ես է չթռավ 100%, պրոստը մի հատ ջարդվելը այս սենց անենք ու տենանք ոնց է ջարդվում, հաճույք, իհարկե մի մեծ հաճույք, գնացին, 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 հլեն ավտոներ ընդը ջարդված, ստեղ դանդաղացնում ենք, դանդաղացնում ենք, ապրես, գնացինք, օպա, սենց բան է ժողովուրդ, ունենք 3 հաղթող այս կողմից, այս սկզբի մասից, որ անում էինք, 3 հաղթող ունենք կտեղից, ընդհանուր 3 հաղթող, հակառակ կողմից ոչ մի հաղթող չունենք, հակառակ կողմը չի էլ հաշվում, որովհետև ընդհուղակի հավեսի համար արեցինք, բարձը ցածրից բարձր ենք թռում, դա անհնար է մի քիչ չէ, շատ անհնար է,
Իսկ ստեղից ունենք 3 հաղթող, որոնք հիմա մյուս կողմում են այդ անդունդի կանյոնի։ Ու ինչ, հաղթողներն են Mercedes C63S կուպե Brabus տարբերակը, Mercedes CLS 63L-ի Brabus տարբերակը ու Nissan GT-R ինչ որ հատուկ տարբերակ։ Իսկ այս սրանք իհարկե սրանց մեջ կան շատ հզոր մեքենաներ, ասենք այս Audi RS3-ը, որը էլի լավ արագ էր գնում, բայց այդտեղ շատ արագ գնացող, շատ մեծ մոտորով ավտոնիա պետք որ կան ընթրնեն։ Չնայած իմ համար այս ավտոներից ամենալավը այս RS3-ն Audi, որտեղ այս Audi-ի համար գժվում եմ։ Բայց ի՞նչ է մնացել, ինչ որ ավտոյից համար է ստե մնացել։ Դե ինչ ժողովուրդ, այս վիդեոով բացում ենք Alicum BMG Drive-ի շապատը, անակնկալը, ամեն օր ժամը աշխատանքային օրերին 15:00, ամեն օր մի շապատ կլինի BMG Drive-ից խաղ վիդեո, տարբեր ու հետաքրքիր վիդեոներ, կիրակի շապատ կիրակի 12:00, բայց շապատորը կլինի Dlong Drive-ից անակնկալ վիդեո, վիդեո, որտեղ ձեզ սպասվում է երկրորդ անակնկալը։ Դե ինչ ժողովուրդ ջան, սենց անակնկալնելով լի շապատներ, ամիսներ, տարիներ, օրեր, որ լինեն Alicum, պետք է ակտիվ լինենք, բաժանորդագրվենք Alicum-ին, հավանենք վիդեոն, տարածենք ու գրեք կոմենտարիաներում ձեր ուզած մեքենաները, ձեր իդեաներ կարաք գրեք, թե ինչ կարելի է նկարել եւ այլն եւ այլն։ Դե ինչ ժողովուրդ ջան, լավ մնացեք, կհանդիպենք հաջորդ վիդեոյում, այսինքն վաղը։